Բարև ձեզ սիրելի դպրոցականներ, ես Գայանե Արշակյան Բաղրամյանն եմ և այսօր հեռավար դասընթացի շրջանակներում խոսելու եմ ձեզ հետ Համո Սահյանի «Արագիլները» բանաստեղծության մասին։ Դուք ինձ չեք ասի, որ բացած բներ ինչ էին խոսում իրար ականջի արագիլները չվելուց առաջ տարապում էի Հմայակ Սահակի Գրիգորյան Մտերիմներն ու հարազատները նրան Համո էին ասում և Համոյով, Սահակի Սահով և Գրիգորյանի Յանով նա գրականություն մտավ ու դարձավ մեր գողտրիկ բանաստեղծությունների հեղինակներից մեկը։ Համո Սահյան Համո Սահյանը ծնվել է Սիսիանի Լոր գյուղում։ Նրա ծննդավայրն է Լորը, այնտեղ դպրոց է հաճախել, բայց կրթությունը շարունակել և ավարտել է Բաքվում, բարձրագույն կրթություն է ստացել Բաքվում, այնուհետև այնտեղ զբաղվել է լրագրությամբ։ Հայրենական մեծ պատերազմի տարիների մասնակից է եղել և Համո Սահյանը ծառայել է ռազմածովային նավատորմում։ Սահյանի ստեղծագործությունների գլխավոր կերպարը մարդն է, մարդը, որը սիրում է բնությունը, ծննդավայրը Հայաստանը և չի կարող չասել Հայաստան ասելիս ծնկներս ծալվում են, չգիտեմ ինչու է այդպես, չի կարող հեշտությամբ հեռանալ իր ծննդավայրից, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ հորով էլ չկա, չի կարող չնկատել իր բնության գեղեցկությունը, անտառում ամպի ծվեններ կային, կապույտ մշուշներ կային անտառում, օրոր էր ասում աշունն անտառին, բայց դեռ անտառի քունը չէր տանում։ Ես այս պահին ուզում եմ, որ դուք հիշեք նաև մեր անցած առակները, բացի Սահյանի ստեղծագործությունները, որը մենք տարբեր դասարաններում անցել ենք, ուզում եմ, որ հիշեք նաև առակները և ինչ կապ ունեն առակները այսօրվա մեր դասի հետ։ Մենք այսօր խոսելու ենք Համո Սահյանի «Արագիլները» բանաստեղծության մասին։ Ինչ են իրենցից ներկայացնում արագիլները և ինչու է արժանացել արագիլը բանաստեղծի ուշադրությանը և ինչու է բանաստեղծը նրանց օժտել մարդկային հատկանիշներով։ Արագիլների մասին շատ առասպելներ կան, ես այսօր փորձեմ ձեզ ներկայացնել այդ առասպելներից մեկը և ինչ է արագիլը իրենից ներկայացնում, դուք կարող եք համացանցային հարթակից, հանրագիտարաններից պրպտել և գտնել արագիլների մասին տեղեկություններ և այն առասպելները, որոնք արագիլին կապում են մարդու հետ։ Հապա տեսնենք, արագիլը շատ ժողովուրդների համար բացարձակ դրական, արևի, խաղաղության և բարու խորհրդանիշ է։ Ամեն տարվա մարտի վերջին և ապրիլի սկզբին տաք երկրներից վերադարձող այս թռչունը հնուց ի վեր նույնացված է գարնան ու նոր կյանքի ծննդի հետ։ Եվ քանի որ այս սեկ թռչունը չի վախենում մարդուց ու ամեն տարի վերադառնալով իր նախկին բնակավայրը բույն է դնում տանիքներին կամ տների մերձակա ծառերի կատարներին, մարդիկ նրան ընտանեկան օջախի պահապան հրեշտակ, կայունության ու բարեբախտության խորհրդանիշ են համարում։ Դուք գիտեք, որ արագիլները բույն են հյուսում մարդկանց տանիքներին կամ մարդկանց տներին մոտ մերձակա սյուներին ու ծառերին և նրանք ամեն տարի չվում են տաք երկրներ և վերադառնալիս վերանորոգում են իրենց բույնը կամ նոր բույն են սարքում։ Առասպելներում ասվում է, թե զավակ արագիլները միշտ օգնում են իրենց ուժասպառված ծնողներին, կերակրում են, մաքրում են նրանց փետուրները, իրենց մարմնով տաքացնում են նրանց և նույնիսկ իրենց թևերը հենարան դարձրած, ինչպես ծեր ծնողի հարգն իմացող երախտագետ որդին, հորը կամ մորն է գրկած տեղաշարժում, ծնողներին տեղափոխում են։ Տեսնելով որդիական պարտքը այդքան բարեխղճորեն կատարող արագիլների վարքը, հռոմեացիները նույնիսկ ծեր ծնողներին հոգալ պարտավորեցնող օրենքին արագիլի օրենք անունն են տվել։ Մենք այդ պարտավորեցնող օրենքի կարիքը չունենք։ Մեր ազգը ենթագիտակցաբար ավանդույթով
խնամում ու տեր է կանգնում իր ծերացած ծնողին։ Նման ենք մենք արագիլներին, թե ոչ, ապա տեսնենք Սահյանը ինչպես է այդ նմանությունը տեսնում։ Դուք ինձ չեք ասի, որ փացած բներ, ինչ էին խոսում իր արականջի արագիլները չվելուց առաջ, տառապում էին։ Դուք ունեք չէ հարազատներ ու բարեկամներ, որոնք ստիպված հեռացել են մեր հայրենիքից, կամ ժամանակավոր, կամ մշտապես, եւ դուք չեք էլ կարող պատկերացնել, թե նրանց հոգին ինչպես է տառապում։ Ինչու է բներին ասում որփացած։ Մենք սովոր ենք երեխային որփասել, մարդուն որփասել, բայց բունն էլ է այդ որփությունը զգում, եւ այն տունը, որը դատարկվում է, որը զրկվում է տիրոջից, որփանում է։ Հեղինակը ցավով է խոսում այն իրողության մասին, որ մենք տարիներ շարունակ, դարեր շարունակ պանդխտության ցուպը ձեռքներիս ստիպված ենք եղել թողնել մեր հայրենիքը կարճ, երկար կամ ընդմիշտ։ Սիրելի դպրոցականներ, դուք հասկացաք այլաբանորեն ինչ է ուզում ասել հեղինակը։ Թողնում են որփացած բները, գնում են ուրիշ երկիր, եւ նրանք տառապում են, հեշտությամբ չեն թողնում այդ ամենն ու գնում։ Տեսնենք ինչպիսի զարգացում է ունենում։ Դուք ինձ չեք ասի, աստղեր ու արև, ինչ էին խոսում իր արականջի արագիլները չվելու պահին։ Տագնապում էին։ Ինչ է ուզում ասել հեղինակը։ Նրանք օտարափերում ապահովություն են փնտրում եւ թռչելու պահին հանգիստ են նրանք, գնալու պահին հանգիստ են նրանք, տագնապ ունեն, ինչպես կդասավորվի իրենց կյանքը, ինչպես կկարողանան ապրել օտարության մեջ, չէ որ ի վերջո միայն հայրենիքի հողն է, որ ամուր է նրանց ոտքերի տակ։ Տեսնենք հաջորդականությունը։ Դուք ինձ չեք ասի, անձմեռ հեռու, ինչ էին խոսում իր արականջի արագիլները չվելուց հետո։ Կարոտում էին։ Գնացել են անձմեռ հեռու, ինչ է սա նշանակում, այսինքն հեռու միտեղ, որտեղ ապահով է, որտեղ տաք է, որտեղ ջերմ է, որտեղ կարողանում են մարդիկ լավ ապրել, բայց չեն կարողանում կտրվել հայրենիքից եւ ի վերջո կամ վերադառնում են, կամ այցելում են հայրենիք։ Եվ ո՞րն է սրա պատճառը։ Կարոտը հայրենի եզերքի նկատմամբ, հայրենի հողի նկատմամբ։ Ապա տեսնենք հաջորդականությունը։ Անքուն եղեգներ անձմեռ հեռվի, ինչ էին խոսում արագիլները ձեզ մնաք բարով ասելուց առաջ։ Շտապում էին։ Եվ երբ արդեն կարոտը նրանց ստիպում է, որ թողնեն այդ ապահով կյանքը, թողնեն այդ հեշտ աշխատանքը կամ դժվար աշխատանքը եւ վերադառնան հայրենիք, բոլորը ներկա էին նրանց վերադարձին, երկինքը, արևը, աստղը, անձմեռ հեռուն, եւ ինչ են տեսնում նրանք։ Շտապում են, մարդիկ շտապում են օր առաջ, րոպե առաջ հայրենիք հասնել, որովհետև նրանց ցավը, հոգսը, վիշտը, կարոտը միայն հայրենիքում կարելի է փառատված համարվել։ Բուք արտաշնչող լեռնագագաթներ, ինչ էին խոսում հոգնած ու մրսած արագիլները ետ գալու պահին, հավատում էին։ Նրանք հավատով են գալիս հայրենիք։ Եվ որքան էլ այդ լեռնագագաթները բուք են ներշնչում, որքան էլ այստեղ խնդիրներ ունենանք, միևնույն է, հավատում ենք, որ այդ խնդիրը մի օր անպայման հաղթահարվելու է, եւ մենք պիտի հավատով լցված լինենք, մեր հայրենիքում ամեն ինչ լավ է լինելու, շատ լավ է լինելու։ Դուք նկատեցիք, սիրելիներս, որ բանաստեղծության մեջ կարմիր գրված բառեր կան, եւ այդ բառերի բացատրությունը ձեր էկրաններին է, ապա ուշադիր։ Իրար բառը, հոմանիշը միմյանց։ Մենք կարող ենք փոխարինել, չէ՞, ինչ էին խոսում միմյանց ականջի։ Տառապում էին, տառապել բառը կարող ենք փոխարինել նաև տանջվել բառով։ Տանջվում էին։ Մնացած արդեն կարմիրով գրված բառերը շտապում էին, հավատում էին, փորձեք հոմանիշները գտնել ինքներդ։ Մեր հաջորդ առաջադրանքը պիտի դուրս գրենք բանաստեղծությունից նախածանց ունեցող բառերը։ Ես մեկը գրել եմ արդեն, անձմեռ, ինչ իմաստ է արտահայտում անը, ժխտական, առանց ձմեռ, այսինքն, այստեղ նաև փոխաբերական իմաստով, տաք, ջերմ, սառնություն չունեցող։
Եվ ձեր առաջադրանքը, բացի ձեր դասագրքում զետեղված տեքստային եւ բառային աշխատանքից, նաեւ մի փոքրիկ առաջադրանք ունեք, պիտի պատմություններ կարդաք արագիլների մասին եւ դրանք պատմեք ձեր ընկերներին կամ ընտանիքի անդամներին։ Իմ ձեռքին Համո Սահյանի գիրքն է, դուք անշուշտ պիտի նաեւ կարդաք, որպեսզի կարողանաք հասկանալ Համո Սահյանի պոեզիայի գեղեցկությունը։ Այսօր այսքանը, կհանդիպենք եւ հիշեք, կրթությունը կարևոր է։